Սանահին Սարհարթ թաղամասի 3-րդ զանգվածի 4-րդ շենքի առաջին հարկում գտնվող սեփականաշնորհված, բայց անտեր թողնված այս տարածքը վաղուց արդեն բնակարան չի հիշեցնում։ Այն դարձել է աղնդերի ու խավարասերների տարածման համար ամենահարմար վայրերից մեկը։ Ամբողջ առաջի հարկերը քանդված էր, աղբանոց են, էլ կռիստներ, ես իմ այդտեղ կարելի ասել զուգարան է սարքել ամբողջ այստեղի երեխեքը կամ կողմնակի մարդիկ են գալիս, գնում են այդ շենքի տակ, սարսափելի վիճակում է։ Աղբը հենց շենքի բնակիչներն են լցրել, իրանք իրանց ձեռով իրանց շենքը քայքայում են, նման վիճակ ստեղծում են, եւ հետո սկսում է հազանգել տարբեր կառույցների, որ եկեք տեսեք, վերացրեք հակասանիտարական վիճակ։ Համար երկու բնակշահագործման տեղամասի գլխավոր հաշվապահ Գարունիկ Միքայելյանը պնդում է, որ իրենց աշխատակիցների պարտականությունների մեջ այդ տարածքի մաքրումը չի մտնում։ Դա լրացուցիչ աշխատանք է, որի համար իրենց աշխատողներին պետք է կրկնակի վճարեն, իսկ այստեղ արդեն կրկին բախվում են ֆինանսական միջոցների բացակայության խնդրին։ Վարձավճարներն է չնչին գումարը ու այդքան ահռելի պարտքեր։ 100 միլիոն դրամ պարտքա ժողովուրդը տնային կառավարչությանը։ Իսկ եթե այդ 100 միլիոն դրամներ շատ մեծ գործեր կարելի էր, չի՞ անել։ Քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը նշում է, որ սեփականաշնորհված տարածքների սանիտարական վիճակի համար պատասխանատու են միայն սեփականատերերը։ Կճշտենք, սեփականատիրոջ անձը, եթե նա քաղաքում լինի, կպարտադրենք, որ ինքը իր տարածքը բերի համապատասխան սանիտարական նորմերի։ Իսկ եթե ոչ, ես չգիտեմ, երբ տարածքի սեփականատերը չի բացառվում, որ նույնիսկ հանրապետությունում չի լինի։ Այդ դեպքում կմտածենք ինչ եղանակով է հնարավոր։ Ալմաստ Մամաջանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։